500 տարից սկսած հայոց գրերի գյուտով եւ հայկական դպրոցի հիմնադրումով կրթությունը հայերի համար ձեռք է բերում մի առանձնահատուկ նշանակություն։ Магнитом, вокруг которого образуется та критическая масса сильных сверстников, является школа и ее преподаватели. Այդ դպրոցում մենք դաստիարակ ենք մեր աշակերտների մեջ 8 հատկանիշ, որ մենք չափազանց կարևորում ենք։ Դրանք են ճանաչողականությունը, արարելու հմտությունը, դա բարեխոր լինելը, հոգատար, նախաձեռնող, հավասարակշռված, զգոն եւ բաց։ Եվ այսօր սկսել եք ազգային ծրագիր, պետական ազգային ծրագիր, որը իրականացնենք պետության հետ եւ նպատակն է, որպեսզի այդ կրթական ծրագիրը, IB կրթական ծրագիրը մտնի բոլոր ավագ դպրոցներ։ Եվ այդ ծրագրով արդեն մոտակա տարիներին կբացենք 12 ավագ դպրոց բոլոր մարզերում, յուրաքանչյուր մարզում մեկական եւ Արցախում։Все проблемы, которые существуют в нашем мире, должны быть кем-то исправлены. И эти кто-то – это те дети, которые сейчас учатся в школах. Те дети, которые пойдут в институт, которые узнают новое, научатся новому, придут и будут менять этот мир. Они будут министрами, они будут президентами, они будут руководителями крупных компаний, они создадут новые рабочие места, они примут новые законы. Ինչպիսի մարդ ենք մենք ձևավորում, դրանից կախված է մեր վաղվա օրը, մեր ապագան։ Ահա, մենք պատրաստվում ենք կերտել այնպիսի մարդկանց, որոնք կարող են ստանձնել ապագայի պատասխանատվություն։ Իսա ոչ միայն գիտելիքային խնդիր է, այլ բարոյական պատասխանատվություն է սեփական ապագայի նկատմամբ։ Thank you.